Ասեմ, ունեմ այդ հարցի պատասխանը։ Ես իմ գործունեությամբ չակերտների մեջ ցավացրել եմ որոշ մարդկանց, ովքեր այսօր, դեռևս չեմ ցանկանում անունը տալ, ովքեր այս պահին որ ձեր գործընկերներին ասել եք, որ Ձեզ որտեղից է տեղեկատվությունը։ Այդ նույն մարդն ասել, ում պատվերով գրել եք հոդվածը։ Մի հատ ձեզ Մի հատ կարա, դուք կարգի ձեզ հրավիրեք, դուք ինչ է նշանակում, այսինքն դուք ինչի հետ կապված եք ինձ հարց տալ, ի՞նչն է իրականությունը։ Ասեք ով է, տեսեք, արգելվում է փակ նիստից, արգելվում է փակ նիստից արտահոսք ապահովել, ուր մնաց նաև պատվեր տալ, բայց դա արտահոսք չի, դա պատվեր է, որի հետևից կգնանք։ Հիմա անդրադառնանք մյուս հարցին։ Հիմա հաջորդ հարցին անդրադառնամ։ Ես հանդես եմ եկել մի շարք օրենսդրական նախագծերով և որոշ առաջարկներ եմ արել կառավարությանը, 11 առաջարկներ եմ արել, որոնք ընդունվել են, և նաև 5 օրենսդրական նախագծերի հեղինակ եմ։ Ամենախնդրահարույց օրենքի նախագիծը նաև, որի պատճառով վարչության անդամներից մի քանիսը կամ մեկի գլխավորությամբ որոշել են մերժել իմ առաջադրվելու իրավունքը, կայանում է հետևյալում. ես օրենքի նախագիծ եմ հեղինակել և սկզբնական շրջանում դրան դեմ ա եղել ֆինանսների նախարարությունը, պետական եկամուտների կոմիտեն, խոսքը վերաբերվում է օնլայն կազինոների հարկերը կրկնապատկելու։ Օրենքը ընդունվեց շատ բուռն քննարկումների արդյունքում, քննարկումներից մեկի արդյունքում, որը տևել է 2 ժամ, ես երկար ելույթ եմ ունեցել և բերել եմ բոլոր հիմնավորումները, թե ինչու պետք է մենք բարձրացնենք բուքմեյքերական ընկերությունների հարկերը, որոնք վերջում ձևակերպեցինք կրկնակի տուրքի տեսքով, օրենքի նախագիծը ընդունվեց։ Այս պահի դրությամբ ապրիլից մինչև այս պահը 10 միլիարդ, շուրջ 10 միլիարդ ավել գումար է մուտքագրվել պետական բյուջե։ Ասեմ, այո, հենց այդ նախագիծը, այո։ Չենթադրեմ մի վարչության անդամ, բա մյուսները էլ։ Հիմա թույլ կտաք շարունակեմ։ Հիմա ըստ այս նախագծի տրամաբանությամբ մեկ տարվա ընթացքում 13 միլիարդ դրամ կամ մոտավորապես 33 միլիոն դոլար, կներեք, ավել գումար է մուտքագրվելու պետական բյուջե։ Հաջորդը ասեմ։ Հիմա հաջորդ ինչ խնդիր է եղել։ Հիմա ասեմ, ըստ այդ օրենքի նախագծի, ըստ այդ օրենքի նախագծի սահմանված է, որ հունվարի 1-ից, եթե չունենանք խաղային օպերատոր, պետք է 3 անգամ բարձրանան հարկերը։ Այսինքն, և առաջիկայում մենք տեսնում ենք, որ խաղային օպերատոր չենք ունենալու, արդյունքում հունվարի 1-ից մեկ տարվա ընթացքում պետական բյուջե մուտքագրվելու մոտավորապես 70 միլիոն դոլար հավելյալ գումար։ Հասկանալի է, Հիմա մենք պետք է հասկանանք, ոմանք կներեք, ցավացրել եք, էլի, ոմանք ովքեր են, Ասեմ։ հստակ անուններ Հիմա եք, մենք եթե չեք ստացվի, Ասեմ, որ ըստ էության շատ լավ։ Հիմա կլսեք ինձ։ Հա։ Հիմա այդ գումարները, որոնք մուտքագրվել են պետական բյուջե, նախկինում դրանք գնացել են այդ մարդկանց գրպանները, ովքեր որ այդ խոշոր ընկերությունների սեփականատերերն են և միլիարդատերեր են։ Այդ գումարներից, այո, իհարկե ունեն։ Իհարկե ունեն, Դե և հիմա այդ եթե չեք գումարները, ասում ոմանց հիմա մեջ, երբ որ ժամանակը գա ոմանց կասեմ։ մեջ Նիկոլ Փաշինյանը մտնում է։ Իհարկե ոչ։ Ո՞վ է մտնում այդ դեպքում։ Չի կարող նման բան լինել։ Ես Ո՞վ է կներեք, մտնում։ կարող եք լսել իմ հարցը։ Եթե ավել 70 միլիոն դոլար այս ընկերությունները գումար են տալու պետությանը, որից մի մասը արդեն տվել են, ինչ ա ստացվում, որ իրանք ունեն խնդիր լրջագույնս ի դեմս պատգամավոր Սարգսյան Հայկի, ով բարձրացնում է այն հարցերը, որոնք որ մեր հանրությանը հուզում են, որովհետև այսօր խաղամոլությունը, թմրամոլությունը և քրեական վարքերը ամենաշատն են ցավացնում և հուզում մեր հանրությանը։ Ես այդ հարցերը ըստ իս և ըստ նաև պատմության, եթե դուք նայեք վերջին գործունեություն ազգային ժողովի, միակ պատգամավորն եմ եղել, ով այս հարցերը բարձրացրել է և պայքարելով հասել եմ արդյունքին, ի շահ մեր պետության, վտանգելով նաև իմ սեփական կյանքը։ Քանի որ մարդիկ, ովքեր միլիարդներով այն ժամանակ դնում են գումար իրենց գրպանները, ստիպված պետք է կտրեն և տան պետությանը, որպեսզի այդ գումարները ծառայեն մեր ժողովրդին։ Հիմա ստացվում է, որ ես մեծ օգուտ բերելով իմ պետությանը, հայտնվել եմ թիրախային իրավիճակում և և վարչության որոշ անդամներ մեղմ ասած չեն գնահատում իմ գործունեությունը։ Մեծ մասը փաստորեն ես էլ եմ ասել, փաստորեն մեծ մասը չի քվեարկել ձեր Լավ, լավ, լավ։ Ես քվեարկության արդյունքները, ես քվեարկություն, խնդրում եմ մի վիճեք, բոլորիդ հարցերին կպատասխանեմ։ Ես վարչության անդամներից ով ինչպես է քվեարկել, կարող եմ ենթադրել, բայց չգիտեմ, քանի որ դա ինձ չեն ասել։ Կարող է այնտեղ ներկա եք եղել, դուք հրապարակ օրաթերթը ներկա է լինում վարչության նիստերին։ Այսինքն դուք ինչպես գիտեք, որ երեք հոգի դեմ եք կողմ եք քվեարկել, ով է ասել։ Ով որ ասել է։ Դե ով է ասել, եւ մինչեւ չասեք ով է ասել, ես չեմ շարունակի ձեր հարցերի պատասխանը։ Բնականաբար մեծ մասը դեմ է քվեարկել, ես բայց չեմ կարող ասել ով է դեմ քվեարկել, ով կողմ։ Ցանկանում եմ, որպեսզի եւս մեկ անգամ իմ բողոքը վարչությունը թույլ տա իրացնեմ ես իմ որպես կուսակցական իմ իրավունքը, որովհետեւ ունեմ սահմանափակ իրավունքներ, որոնք, այո, դուք կանոնադրության մեջ բացեք 21-րդ հոդվածը սահմանում է կուսակցական անդամի իրավունքը։ Առաջիկայում խոսենք։ Ինչ հիմնավորում է վարչությունը ձեզ ներկայացրել։ Ինձ որևէ հիմնավորում չի ներկայացվել։ Ինձ բանավոր խոսքում վարչության անդամներից մեկը իմ ընկերներից փոխանցել է, որ վարչությունը մերժել է իմ դիմումը։ Ներողություն, դա պաշտոնական է ձեզ ասվել, թե ինչ որ ներքին կարգով ձեր ընկերը ձեզ ասել է, որ Չէ, պաշտոնապես կուսակցության վարչությունը որոշել է, որ տվյալ վարչության անդամը պետք է ինձ փոխանցի վարչության դիրքորոշումը, նա փոխանցել է ոչ, ոչ, բանավոր հանդիպման ժամանակ։ Ինչպես է վարչությունը չգրանցվող թեկնածուներին ինչպես է Հենց դա, տեսեք, հենց նաև խնդիրներից մեկը դա է, որ բազմաթիվ հարցեր դեռևս որոշված չեն։ Հենց առաջին հարցը չափորոշիչների հարցն է, թե ինչ չափորոշիչով պետք է կուսակցականը հավակնի, այսինքն որ չափորոշիչներն են, որ ինքը պետք է բավարարի, որպեսզի հնարավորություն ունենա առաջադրվելու, դա սահմանված չէ, եւ նաև ես որևէ չափորոշիչներով կարա չափորոշիչներ այս պահին սահմանված չեն եւ որևէ մեկը չգիտի, որ ես եթե նեղված լինեի, ես չէի բողոքարկի, ես կգնայի մեր տուն։ Բայց քանի որ ես չեմ ցանկանում դավաճանել իմ սկզբունքները եւ այն ժողովրդին, որը մեզ բերել է իշխանության, ես ուզում նշել, որ 2018 թվականի ապրիլի 22-ին, 23-ին եւ 100 հազարավոր մարդիկ դուրս եկան փողոց, ես գտնվում էի կալանքի մեջ եւ ինձ սպառնում էր մինչեւ 8 տարվա ազատազրկում, եւ եթե ժողովուրդը դուրս չգար պայքար, ես դեռևս կգտնվեի անազատության մեջ։ Այսինքն ես իրավունք չունեմ դավաճանելու իմ ժողովրդին, ես պետք է պայքարեմ, որպեսզի այն արատավոր երևույթները, որոնք ես նշել եմ, առաջինը խաղամոլությունը, ինչպես է ծնվել այս միտքը։ Հազարավոր քաղաքացիներ ինձ դիմել են, ասել են Հայաստանում խաղամոլության այս աստիճանն է, մարդիկ ինքնասպանություններ են անում, իրենց տներն են կորցնում, պետք է կանխել։ Ես երեք առաջարկ եմ արել մեր գործընկերներին։ Առաջին, փակել ընդհանրապես բոլոր օնլայն կազինոները եւ ընդհանրապես կազինոները Հայաստանում, ինչպես աշխարհի մի շարք երկրներում է, օրինակ Պարսկաստանում, Ամերիկայի Միացյալ Նահանգների որոշ նահանգներում եւ մի շարք այլ տարբեր երկրներում, արաբական երկրներում, Էմիրատներում, Քուվեյթում, մյուս երկրներում։ Երկրորդ առաջարկը, որ ես արել եմ, որը առաջիկայում փորձել եմ նաեւ առաջ տանել, վերաբերվում է նրան իմ երկրորդ առաջարկին, որը գալիս էր ասելու, որ պետք է պետականացնել բոլոր կազինոները եւ օնլայն շահումով խաղերը, ինչպես աշխարհի բազմաթիվ երկրներում, դրանք պետական, օրինակ Չինաստանում, Սինգապուրում, նաև Ադրբեջանում, Թուրքիայում դրանք կազմակերպվում են պետության կողմից։ Եվ երրորդը, ես ինձ տեսնում եմ ազգային ժողովում, ես որևէ ամբիցիա չունեմ այդ պաշտոնը զբաղեցնելու, ես չեմ ունեցել։ Այսինքն քաղաքապետի ապագա, ասում ենք քաղաքապետի հետ կապված երես հավակնություններ դուք եւ ձեր եղբայրը մամուլում։ Չկա նման հավակնություն։ Այսինքն դրա համար ասում եք ցավացնողներից մեկը, օրինակ ինչպես ձեր բառով ասեմ, Տիգրան Ավինյանն է, որը Տիգրան Ավինյանը չի մասնակցել այդ նիստին եւ դեմ չի եղել։ Տիգրան Ավինյանը իմ ընկերն է եւ նաև բանավոր խոսքում ասել է, որ ցավում է այդ որոշման համար, եթե ինքը տեղում լիներ, կքվեարկեր կողմ։ Սա ուզում եմ ասել, որպեսզի այդ Տիգրան Ավինյանի հետ կապված բոլոր քննարկումները փակենք, նա իմ ընկերն է, նա սատարում է ինձ, ես սատարում եմ իրեն, համարում եմ Հայաստանի Երևանի լավագույն քաղաքապետերից մեկը, եթե ոչ ամենալավը։ Ունեք Ալեն Սիմոնյանի հետ։ Առաջիկայում կխոսենք դրանց մասին։ Ձեր ընկերն է։ Առաջիկայում կխոսենք։ Ոչ։ Պարոն Սարգսյան, քանի որ վարչությունն է ձեզ մերժել, դուք բողոքարկել եք վարչությանը, չէ՞։ Այո։ Դիմում եք ներկայացնելու։ Ինչ ակնկալիք ունեք, որ այդ նույն Ակնկալիք ունեմ, որ վարչությունը ինձ կլսի։ Իր ընդունած որոշումը պիտի չեղարկի։ Կարծում եմ, որ պիտի վարչությունը նոր որոշում կայացնի։ Շնորհակալ եմ հարցերի համար։ Առաջիկայում կքննարկենք, եթե կարիք լինի։ Շնորհակալ եմ բոլոր հարցերի համար։ Կարող լավ չեք պատասխանել, պարոն։